Պետք չի շտաբների ձևավորումը հակադրել հանրահավաքներին, պետք չի, դա արիստական հակադրությունը։ Եվ այդ պատճառով պետք չի նաև այսպես պարակտման միտումներ փնտրել եռյակում, կենթանի օրգանիզմ է եռյակը և կան այո դիրքորոշումներ, որոնք քննարկման կարիք ունեն, որոնք չեն կիսում իր գործընկերների կողմից, բայց դա շատ նորմալ է և քննարկվում է, ուղղակի վատնային է, որ այսպես խոհանոցը մի անգամից բացվում է, և Ռաֆի Հովհաննիսյանի երեկվա հայտարարությունը հրճակագրի մասին շատ պարզ գալիս է ասելու գործընկերներին, որ ճիշտ կլինի ցանկացած հայտարարություն, ցանկացած գործողություն, որը պետք է իրականացվի երեք քաղաքական ուժերի կողմից, դրանք նախապես պետք է քննարկվեն և կոնսենսուսով համախոհության պայմաններում ներկայացվեն կամ մատուցվեն ժողովրդին։ Եվ կարծում եմ հետայսու այդպես կընթանա մեր ուրեմն գործընկերությունը, և ուղղակի չեմ ուզում, որ դուք տեսնել, որ դա օգտագործեք և ասեք, որ պարակտում է տեղ ունենում եռյակում, վերջի երկունիստերը ընդհակառակ է եկան ապացուցելու, որ որևէ բան չի կատարվել եռյակի հետ, և եռյակը շարունակում է իր միասնական գործունեությունը։